նախ անդրադառնամ աղբահանության վճարի թեմային, եւ ես գիտեմ, որ որոշ վարչական շրջաններում մեզ մոտ նաեւ երևանցիները խնդիր են ունենում տույժերի եւ տուգանքների հետ կապված, եւ տույժերի եւ տուգանքների եւս մի նախագիծ վաղը ավագանու նիստին արտոնություններ տվող եւ բոլոր տուգանքներից եւ տույժերից ազատող նախագիծ է ընդունվելու, եւ հետեւապես, սիրելի երևանցիներ, ուզում եմ վստահ լինեք, որ աղբահանության հետ կապված, ինչպես եւ նախկինում խոստացել էինք, որևէ տույժեր եւ տուգանքներ մինչ այս պահը, քանի դեռ համակարգը նոր էր ներդրվում, չի կիրառվելու, նույնիսկ եթե որոշ դեպքերում նմանատիպ վճարումներ եղել են, դա հաշվանցվելու է հիմնական աղբահանության վճարին։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետեւ ոնց հասկանում եմ, բավականին տենց նաև շահարկման թեմա է դարձել։